անցնեմ գերիների հարցին, գերիների հետ կապված մեր։ Տեսեք, օրինակ Գեղարքունիքի մարզում մենք ունենք, եթե գնացել եք Արցախ Վարդենիսով կամ այդ քարովաճարով, տեսել եք հավանաբար հողմաղացները, որ կան, որ նայում ենք, բոլորս ուրախանում ենք դրանով։ Հիմա մենք ունենք այստեղ ինձ այդ ներդրողները, նաև սեփականատերերը դիմել են, վարձակալողները։ Մենք այստեղ օրինակ խնդիր ունենք, որ այս տարածքը ենթադրենք 2000 Հայաստանի կառավարության 2000 թվականի որոշմամբ այդ ընկերությանը անցել է Սոտքի Լեռնանցքի շրջանում 10-ից 20 մեգավատ ընդհանուր հզորությամբ հողմաէլեկտրակայանքների կառուցման համար անհրաժեշտ հողատարածքները 200 հեկտար հողատարածք եւ հետագայում էլ 18 թվականի երկարացվել է։ Հիմա այստեղ կոնկրետ այս մարտիկ զերկվել են եւ բավականին խոշոր ներդրումներ են արել ըստ իրենց, որ մեզ ներկայացել են եւ զրկվել են, որտեղ հենց այդ տարածքում հիմա օրինակ ադրբեջանական զինված ուժերն են։ Հիմա օրինակ հարց է առաջանում։ Մենք երբ սահմանների որոշման այդ գործընթացով զբաղվում ենք, բայց մարդիկ բոլորը հատուցումների իրավունք չեն ունեն։ Ադրբեջանի զին մենք պետք է այստեղ ուշադիրել լինենք, որովհետև այստեղ հարցեր կա, որոնց ադրբեջանի իշխանության մարմինների հատուցման պարտավորությունը պետք է լինի այս բոլոր հարցերը, որովհետև երբ նրանք իրականացել են մեր քաղաքացիական բնակավայրերի զանգվածային ոչնչացումներ Արցախում, երբ նրանք իրականացել են այս իրենց այսպես քայլերի միջոցով, նաև այդ սպառնալից քայլերի, ցեղասպանության սպառնալիքների, էթնիկ զտումների արդյունքում, պարզ է, որ նաև իրենց պատասխանատվությունն է, հետևաբար մենք պետք է միջոցներ ձեռնարկենք, որ այս հատուցումների հարցը յուրաքանչյուր մեր գործարարության հետ զբաղվող քաղաքացիների պետք է նաև դատական ակտերում ներկայացնենք։ Ես մեկ դեպք կարող եմ ասել, մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչի հետ քննարկել ենք այս հարցերը եւ արդյունավետ քննարկում ենք ունեցել, պետք է մենք ձևակերպենք այս արդեն այս հարցերը, որպեսզի ներկայացնենք, նաեւ տեսնենք, թե ինչպես ենք այս հարցերի իրավական ձևակերպները, բայց այստեղ մեր պետությունը լուրջ անելիք ունի։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը միայն իրավաստության սահմաններում է բարձրացնում այս խնդիրները։ Հիմա ես անցնեմ եւս մեկ կարևորագույն հարցի։